Սերժ Սարգսյանն իր ծոծրակը կտեսնի, բայց զոհված զինվորների հարազատների քվեները չի տեսնի։ Կառավարության դիմաց այսօր բղավում էին խաղաղ պայմաններում զոհված զինծառայողների մայրերը։ Մեր նախագահի դեմքի վրա մի հատ մեծ խաչ ենք քաշում։ Մեկ տարի առաջ սպանված Վալերի Մուրադյանի մորը կառավարության դիմաց այլևս ոչ մի պաշտոնյա չի լսում։ Անցյալ տարվա հունվարին այս կնոջն անձամբ է լսել Սերժ Սարգսյանը և խոստացել բացահայտել նրա որդու սպանությունը։ Ոչինչ չի փոխվել։ Սերժ Սարգսյանը ստախոսա։ Սպանված զինծառայողների մայրերն ուզում են հասկանալ, ինչու է իշխանությունը կոծկում իրենց որդիների սպանությունը, ինչու է հորինում մահվան հանգամանքները։ Նարեկ Գալստյանը զորամասում խեղդվել է բենզինի գազերից 2008-ին հաղթանակի օրը։ Ըստ այս կնոջ նրա բախտի վրա խաչը քաշել զինվորի հանդեպ անձնական ատելությամբ լցված հրամանատարը։ Պարոն, ուրեմն ինչ, Բախտիկ Ստեփանյանը։ Սուսաննա Գալստյանը պահանջում է բացել փակված քրեական գործը, որում պատասխանատուներ չկան, իսկ այս կնոջ զինվոր որդին ապրում է, սակայն հակառակորդի գնդակից ողնաշարի շրջանում ստացած վնասվածքներից անշարժ պառկած է Մուրացյանի հոսպիտալում, միայն Բեռլինում իրականացվող վիրահատությունը կփրկի նրան։ Բժիշկներին մենք ինքներս ենք ճարել, որը որ պետք է իրենք անեին, ոչ մի բան չեն արել։ Ամեն անգամ, երբ Տիկին Գալստյանը հեռուստաէկրաններից լսում է նախարարի խոսքը, ըստ որի յուրաքանչյուր զինվորի կյանքը թանկ է հայրենիքի համար, լցվում է հույսով։ Նախարարին 20 օր առաջ ասել է, 70,000 դոլար է պետք երեխային Բեռլինում վիրահատելու համար։ Մեզ ամենուր 2 շաբթի 3 շաբթի սարքել են Թումանյանի շունն ու կատուն։ Այս կանայք սպասում են ընտրությունների օրվան, որպեսզի հաղթանակից 3 օր առաջ իրենց բարերով սևացնեն իշխանությունների կյանքը։ Մայր Աշակյանով, Սեփով Սեփյան, IPF։